Ձեր թույլտվությամբ ես սկսեմ, հետո հարցերով նախ ուզում եմ տեղեկացնել, որ քիչ առաջ ենթադրում եմ որոշ լրատվականներ ներկային, ես մասնակցում էի պարոն Բոլոզյա Գրիգորյանի ուղարկավորման արարողությանը, ուզում եմ իգիտություն ձեզ նաև ասել, որ տարբեր շահարկումներ են եղել դրդապատճառների եւ այլնի մասին, ուզում եմ տեղյակ լինեք, որ նա իմ համագյուղացին էր, իմ պապիկի եւ իր պապիկի տները իրար հարևանությամբ էին եւ իր հայրը, ում այսօր ես հնարավորություն ունեցա ցավակցական խոսք ասել, իմ հոր եղբոր դասարանցին էր, իմ հայրիկի հետ մտերիմներ էին, իրար հետ աշխատել են երկար տարիներ եւ ինձ համար սա նաեւ անձնական հարց էր, չնայած ես երբեք չեմ ճանաչել պարոն Գրիգորյանին, բայց սա նաեւ ուզում իգիտություն ձեզ իմանաք եւ քանի որ բազմաթիվ հարցեր են հնչել, ուզում եմ միանգամից ասել, որ այն բոլոր գնահատականների եւ քաղաքական աստառներ տալու փորձերը ես կարծում եմ, որ ոչ միայն կոռեկտ չեն, այլ նաեւ իմ պատկերացրած բարոյական շրջանակներում չեն տեղավորվում եւ այսքանով կուզենամ, որ այդ թեման ամփոփենք եւ սպասենք, որ իրավապահ մարմինները իրենց գործը արագ եւ բարձր որակով կատարեն, մեր բոլորի սպասելիքները դրանք են։ Ես երկու բառով էլի մի շարք էս վերջին օրերին հոդվածներ են տպվել տարբեր թերթերի, Հրապարակ, News.am, կարող չեմ մտաբերեմ էլ իմ անձի հետ կապված տարբեր բամբասանքներ եւ ստեր են տարածվել կապված նրա հետ, իբր ես իմ ընկերների մասին ինչ-որ բաներ եմ խոսում, գործընկերների, վարչապետի Ալեն Սիմոնյանի, Վահագն Ալեքսանյանի այլոց, ուզում եմ, որ News.am-ն էլ ուրիշ շարքում կա, ուզում եմ, որ ասացի, որ մի քանի լրատվականներ, ձեր հոդվածը դուք կմեջ վերեք, ես էլ գնահատականը կտամ, ես էլ ձեզ ասում եմ, ձեր հոդվածը, կոնկրետ ձեր հոդվածը դուք կմեջ վերեք, ես էլ ձեր գնահատականը կտամ, ձեր գրածի, ուզում եմ, որ մենք զերծ մնանք նման հերյուրանքներից, այնտեղ նաև գնահատականներ կային իբր թե կանայք են փորձում ազգային ժողովի փոխխոսնակ դառնալ, ես ուզում եմ մի փոքրիկ պատմություն ձեզ պատմել սրա հետ կապված, ուզում եմ նախ ասել, որ իմ ազգային ժողովի փոխխոսնակ դառնալու հարցը քաղաքական որոշման արդյունք է եւ քվեարկությամբ է ընտրվել երկու մակարդակում, առաջինը կուսակցության վարչության մակարդակում, երկրորդը խմբակցության մակարդակում եւ խմբակցության մակարդակում քվեարկության արդյունքները դուք գիտեք, մյուսինն էլ արդեն գիտեք, քանի որ ինձ հնարավորություն է տրվել փոխոսնակի դիրքում ծառայել իմ պետությանը, ուզում եմ ես ձեզ ուղիղ ասել, որ ես մի քանի անգամ վարչության նիստին առաջարկել եմ, որ երկրորդ փոխոսնակը լինի կին տեխնացուն, նույնիսկ ինձ առաջադրելուց հետո եմ նույն առաջարկով հանդես եկել եւ մշտապես կողմնակից եմ եղել, որ կանայք տարբեր տեղեր ներգրավված լինեն, իմ ելույթներից դուք կարող եք տեսնել տարբեր տեղերում իմ քաղաքական եւ հասարակական գործունեության մեջ դուք դա կարող եք նկատել, ավելին ասեմ, դա ինձ համար ոչ միայն քաղաքական կամ հասարակական գործունեության հարց է, այլ նաև ընտանեկան եւ անձնական հարց է եւ ես իմ ընտանիքում, անձնական կյանքում նույնպես առաջնորդվում եմ դրանով, համոզված լինելով, որ մեր հասարակությունում կա իրական խնդրեմ եւ այդ իրական խնդրեմը այն է, որ մենք իրավունքների հավասարության խնդիր ունենք բոլոր տեղերում եւ մեր պատկերացումների մեջ, մտածումների մեջ եւ ես մշտապես հիմա էլ հետագայում էլ փորձելու եմ այնպես անել, որ որևէ խտրականության խնդիր չլինի մեր հասարակության մեջ, բոլորը իրենց դերում, իրենց տեղերում, բայց նաեւ հաշվի առնելով իրողությունները, որոնք առկա են մեր հասարակության մեջ։ Հիմա Դուք 30,000 դրամի պատճառով չեք մասնակցել ՀՊ համագումարին։ Նախ ուզում եմ տեղեկացնել, որ ընդհանրապես կանոնները համագումարին մասնակցության տարբեր այլ կանոններ սահմանվում են քաղաքացիական պայմանագրի համապատասխան որոշումներով եւ այդ որոշումները բոլորի համար են։ Ես իմացել եմ, որ նման
նման որոշումներ կան կայացված, ես իմացել եմ իմ պարտավորությունների մասին, մշտապես ես իմ պարտավորությունները կատարել եմ, եւ այն ինչի մասին որ դուք խոսում եք, դրա բարձրաբանումները տրվել են, ավելորդ անգամ ես չեմ ուզենա իմ դուք գիտեք, որ ես Չինաստան այցելության եմ եղել այդ ժամանակներում եւ չեմ ուզենա, որ մենք տեխնիկական դետալների մեջ մտնենք, ընդհանրապես կուզենամ ասել, որ որևէ քաղաքական խնդիր ես այդպես չեմ տեսնում, զուտ տեխնիկական խնդիրներ են, որոնց մասով գնահատական էլի եմ ասում։ Տրվել է եւ նորից եմ ասում, տարբեր Փաշինյանի ես ճիշտ ասած իմ մոտ տպավորություն կա, որ հարցը տալիս եք, եթե չեք լսում։ Ես դե բավականին Ֆարաջանի հարցինի պատասխան մանրամասն նկարագրեցի, որ այդտեղ անձնական որոշումներ չեն ընդունում, կան կարգերի որոշ ոչ մի վիրավորական բան այդտեղ չկա, եւ նորից եմ ասում, այդտեղ որևէ վիրավորական բան չկա, ավելին ասեմ, մեր հասարակությունը, մեր կուսակցականները պետք է ուրախ լինեն եւ համոզված եմ, որ ուրախ են եւ հարգում են բոլոր այն որոշումները, այդ թվում նաեւ ես հարգում եմ բոլոր այն որոշումները, որոնք որ կայացված են եւ նորից եմ կրկնում, այդտեղ որևէ քաղաքական հարց չկա, որևէ մեկը որևէ մեկին ոչինչ չի արգելել, կա կարգին հետևում են, որևէ բան չկա, այսինքն անձնական, քաղաքական, այնտեղ մեկը գրել էր բանը Փաշինյանի սև ցուցակումը, նա սև ցուցակներ մենք չենք պահում։ Սև ցուցակներ պահում էին նրանք, ովքեր ձեզ հայտնի են, եւ այդ տիպի խոսակցությունների մեջ իհարկե ես չէի ցանկանում մտնել, ուղղակի այնքան աղում կա բարձրացել, որ հարկ համարեցի սրա մասին խոսել։ Հիմա նեղվածություն չկա։ Բացարձակ շրջան, ինչ նեղվածություն պետք է լինի։ Մեր ընդունած որոշումներն են, բոլորս հետևում ենք, ես խնդիր չեմ տեսնում որևէ։ Չինաստանում է, բայց հիմա գումար փոխանցումը կարելի է նաև առանց երկու գործարարում։ Հարգելի գործընկերներ, ես նայեք, ասում եմ, խնդիրը որն է։ Հարգելի գործընկերներ, խնդիրը նրանում է, որ մենք կուսակցությունների ֆինանսավորման մասին օրենքները այնքան ենք փոխել եւ բարձրացրել եւ լավ ենք արել։ Թափանցիկությունը այնքան ենք բարձրացրել, իդենտիֆիկացիայի մեթոդներ ենք մտցրել, որ ամեն մեկը փոխանցում կատարելի շատ հստակ հնարավոր լինի են տեղորոշել, ով է, որտեղից է եկամուտը ստացել, ինչպես է փոխանցել, դա նվիրատվություն է, անդամավճար է եւ այլն։ Այսինքն մենք մեծ հաշվով այդ գործընթացը բարդացրել ենք եւ նորից անցնում, ճիշտ ենք արել։ Հիմա ես չեմ ուզում տեխնիկական դետալների մեջ մտնել, եթե դուք ուզում եք ասեք, որ ես մեղավոր եմ, որ իմ փոխանցումը տեղ չի հասել, ես կընդունեմ այդ մեղքը, բայց ասենք իմաստունի մենք դրա մեջ խորանանք։ Ձեզ հետաքրքրում, դա քաղաքական վերաբերմունք չի ենթադրում, հարգելիներ։ Հիմա Փաշինյանը որ չի թույլատրել մասնակցեք, արդյոք սա վերաբերմունք չէ ձեր հանդեպ։ Նորից եմ կրկնում, Փաշինյանը չի թույլատրողը։ Այսինքն ես երրորդ անգամ եմ այս հարցին պատասխանում։ Դուք լսում եք իմ պատասխանը։ Երկու անգամ դուք եք ինձ հարցը տվել, մի անգամ փայլակն է տվել։ Ոնց չեմ պատասխանում, ասում ոչ ոքի չի արգելում կամ թույլ տալիս։ Կա կարգ, հասկանում եք։ Կարգի մեջ լինում է պատվիրակների ցանկ, ոչ չեմ եկել, իմ անունը պատվիրակության ցանկում։ Հարգելիներս չի եղել ախր ոչ հարյուրավոր ուրիշ կուսակցականներ։ Լավ, հարգելիներս, եկեք դռներ չի փակվել, Ժորժ ջան, կա պատվիրակների ցանկ։ Եվ կներեք, էլի դու գնացել եք չեն թողել, թե պարզապես չեք գնացել։ Ես չեմ գնացել, որովհետև իմ անունը պատվիրակների ցանկում չի եղել, ախր պատասխանեցի այդ հարցը։ Ուրիշ հարց կա հարգելիներս։ Անդրադառնալով պարոն Գրիգորյանի սպանության դեպքին, քննադատություններ կան, ասում են տեղի ունեցել մի քանի ամիս առաջ եւս սպանություն, բայց իշխանությունները համապատասխան քայլեր չէին ձեռնարկել, որպեսզի կանխեին այդ հերթական դեպքը։ Դուք արդյոք կտեսնում եք թերացում, թե ոչ։ Ես նախ ուզում եմ հարցի կոնտեքստը հասկանանք, էլի դուք փորձում եք մի բանը մյուսի հետ կապել, ես համոզված չեմ, որ դրանք կապված են, հասկանում եք, եւ սա արդեն ինձ հասցեագրված հարց չի։ Ես ուզում եմ, չէ, նայեք, մեզ 100,000-ավոր մարդիկ են հիմա նայելու, էլի։ Ես ուզում եմ ասել, որ մեր ակնկալիքը այն է, որ ցանկացած հանցագործություն, մանավանդ այս տիպի հանցագործություն, շատ արագ բացահայտվի եւ պատժվի։ Այսինքն մեր ակնկալիքը միշտ էլ դա է եղել, հիմա էլ է մնում դա եւ բոլոր հանձնարարականները դրա մասին են, բայց ես ինձ թույլ տվեք չմտնեմ։ Իհարկե պետք է լինի կանխարգելումը, բայց եկեք ես չմտնեմ իրավական հարցերի մեջ, որտեղ կարող է գործի քննությանը, նախաքննությանը, աշխատանքին վնաս տամ։ Խնդրում եմ այդ հարցից impeachment-ի թեմայով խորհրդարանական լսումներ են ԿՊ-ում կամ մտադրություն միանալու գործընթացում։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս։
Խորհրդակցություն էի կանում, կասկածներ առաջացան։ Խորհրդակցություն չենք անում, ազգային ժողովի խորհրդի նիստ էինք անում արտահերթ եւ ես կարծում եմ, որ դա անլուրջ օրակարգ է, նման քաղաքական օրակարգ չկա, եթե դուրս գաք փողոցում մարդկանց հարցնեք, ինձ թվում է բոլորի համար ակնհայտ կլինի։ Դե հարցրեք նրանց, ովքեր հայտնվածրել են այդ օրակարգը։ Միացյալից ելույթ ունենալ եւ ձեր փաստարկները, հակափաստարկները ներկայացնել։ Գուցե գնալ։ Դա իմ իրավունքն է, թե ես որտեղ ինչ կխոսեմ, ոչ, գուցե չգնամ։ Որ ԿՊ-ից կմիանան եւ Նիկոլ Փաշինյանին անակնկալում։ Իհարկե բացառում։ Ինչու՞։ Որտեղ նորից եմ կրկնում, որովհետեւ քաղաքական օրակարգ չկա վարչապետի դեմ իմպիչմենտի ինչ որ process սկսելու եւ դա արհեստական ինչ որ չգիտեմ։ Զբաղմունքա գտել են, զբաղվում են։ Ոչ, հնարավոր չեմ համարում։ Չէ, օրենսդրությամբ չգիտեմ, բայց մենք քաղաքական որոշում ենք ընդունել եւ դրա մասին հայտնել ենք հանրությանը, որ չենք պատրաստվում խորհրդարանական արտահերթ ընտրությունների գնալու, պատրաստվում ենք հերթական ընտրություններ գնալու։ Իսկ օրակարգի լուրջ կամ անլուրջ լինելը կներեք ով է։ Հա, որոշում է հանրությունը, նորից եմ ասում, եթե քաղաքական օրակարգ փողոցում չկա, այսինքն մարդկանց կամքը չի արտահայտում այն օրակարգը ինչ որ բերվել է, դա իմ համար անլուրջ օրակարգ է։ Ես առանց վիրավորանքի եմ էլի ասում, անկաց չմտածեք, ես մարդկանց ինչ որ պիտակավորումներ եմ, ես օրակարգի մասին եմ խոսում։ Լուրջ օրակարգը դա այն է, ինչ որ թելադրված է քաղաքական լայն շրջանակների կողմից, այսինքն հասարակության կողմից։ Իմ կարծիքով մեր հասարակության մեջ նման հարց չի քննարկվում։ Կարող է ինչ որ շրջանակներում քննարկվում է փոքրիկ, ոնց որ տեսնում ենք մի 100 հոգի, օրինակ ազգային ժողովում որոշել են դա քննարկեն, բայց լայն շրջանակներում ես լինելով մարդով, որ միշտ շփվում է քաղաքացիների հետ, ամենտեղ, սուպերմարկետում, փողոցում, ամենտեղ, գյուղերում, այցելելիս, մարզեր գնալիս, ոչ, ինչ կանգնացնում եւ հայո, ասում են, որ խաղաղության օրակարգը ճիշտ օրակարգ է, պետք է հետեւել դրան։ Հիմա ես վերնագիր կդառնա, չէ՞, երևի։ Ամենտեղ։ Հուսամ ձեզ էլ են կանգնեցնում ասում։ Ինձ թվում է, որ ցանկացած մեկին, որ ճանաչում են եւ լայն հանրության հետ հաղորդակցվող։ Բայց մեր կյանքում բան չփոխվեց բանը։ Ինձ երբևէ նման բան չեն ասել։ Տարբեր քննարկումներ են լինում, բայց կոնկրետ այն ինչ որ դուք եք ասում, ինձ թվում է բոլորին ակնհայտ է թե ինչ է փոխվել։ Վերադառնալու քաղաքացիական պայմանագիր կուսակցության համաժողովին եւ դրա ժամանակ ընդունված հռչակագրին, պարոն Նաշակյան, հուսամ տեղյակ եք, որ հռչակագրով ազդարարվում է 4-րդ հանրապետության հռչակումը որպես առաջիկա ռազմավարական անելիք։ Պարոն Նաշակյան, ձեր դիտարկումները այս առնչությամբ, արդյոք այդ գաղափարի քննարկմանը դուք մասնակցել եք եւ դրա իրավաքաղաքական գործարկումը ինչպես է կերակրել։ Ես նախ ուզում եմ ասել, որ դրա քաղաքական քննարկումները ազգային ժողովից են մեկնարկել վարչապետի համապատասխան հայտարարություններով, նոր սահմանադրության վերաբերյալ գնահատականներով։ Ամբողջ խնդիրը նրանում է, որ մեր հասարակությունը սահմանադրության համար ըստ էության ընտրության վստահելի process չի եղել։ Եվ մեզ անհրաժեշտ է, որպեսզի լայն հասարակությունը մասնակցի սահմանադրության հանրաքվեին եւ իր քվեն տա այն սահմանադրական օրենսդրությանը, որով ինքը ցանկանում է ապրել Հայաստանում։ Այսինքն ինքը իրեն սեփականը համարի Հայաստանի Հանրապետությունը իր օրենսդրական հիմքով։ Սա է, որի մասին եթե կարճ լինենք, ազդարարվում է համաժողովի ընթացքում եւ սրա մասին խոսվել է ազգային ժողովում եւ ես կարծում եմ, որ այս մասով նույնպես ընկալում կա, բայց նաեւ ուզում եմ ձեզ նաեւ հանրության հետ կոմունիկացիա պահող լրատվամիջոցներին խնդրել եւ որպեսզի սա դառնա իսկապես հանրության քննարկման առարկա միջև սահմանադրության վերաբերյալ ընտրությունները, որտեղ սա մեր բոլորի հարցն է, մենք բոլորս պիտի գնանք եւ մեր խոսքը ասենք նոր սահմանադրությանը եւ դրանով սեփականաշնորհենք եւս մեկ անգամ մեր պետությունը եւ ազդարարենք 4-րդ հանրապետությունը։ Ինչով է 4-րդ հանրապետությունը տարբերվելու էականորեն տեսանելի մակարդակում 3-րդ հանրապետություն։ Գիտեք, եթե մենք օրինակ իրար հետ շփվում ենք, մենք ապրում ենք նույն երկրում, նույն պետության մեջ, մենք պետք է ունենանք այն հիմքը, որը թույլ է տալիս իրար հետ հաղորդակցվելու։ Այդ հիմքը սահմանադրությունն է։ Կանոնները, հասարակական կարգը, ամեն ինչ։ Այսինքն մենք իրար քաղաքացիությունը, մենք իրար հետ պետք է այդ պայմանագիրը ունենանք։ Եթե օրինակ այդ պայմանագրի վերաբերյալ ընտրությունների վերաբերյալ հարցեր կան, այսինքն
բարձր չէ, որ ասենք վստահելի չի այդ ընտրության արդյունքները, եթե հարցեր կան նաև մեր հարաբերությունների մեջ։ Եվ եթե մենք բոլորս ուզում ենք իրար հետ հարաբերվենք Հայաստանի Հանրապետության օրենսդրության շրջանակներում, դա իրականում ըստ էության մեծ քայլ է, եւ հենց այդ քայլն է, որ բնորոշվում է որպես 4-րդ հանրապետության սկիզբ։ Օրինակ, որ սահմանադրությունները ընտրակեղծիքներով ընդունվել եւ այլն, անգամ այդ կոնտեքստում դիտարկելով ներկայիս սահմանադրության մեջ ինչն է խանգարում քաղաքացիներին իրար հետ հարաբերվելու, որ դրա համար կարիք կա հիմնելու 4-րդ հանրապետությունը։ Դες նորից եմ ասում, դա ավելի ինչ որ ես նկարագրում եմ, դրա նաև խորքային հասարակական, փիլիսոփայական շերտերն է պետք հաշվի առնել։ Դուք եք ձեր բերանով ասում, եթե նույնիսկ կեղծված է, եթե նույնիսկ կեղծված է մարդը չի ընտրել, դե եթե այսինքն որ գնաք հարցնեք մարդկանց, պարզվի որ փաստ է, բայց ինձ ընդհատում եք, բայց այո, կարող ենք իշներ հարցնել։ Ես արդեն հարցրել եմ, գիտեք երբ 2018 թվականի հեղափոխության ձեր անունն ինձ կասեք, պարոն Հակոբյան, ես արդեն հարցրել եմ եւ ես հստակ գիտեմ։ 2018 թվականի հեղափոխության ժամանակ մարդիկ գնացել են իրենց գնահատականը տվել են փողոցում եւ ընտրությունների դե 7 տարի անցել է այս սահմանադրությունը չի փոխվել։ Բայց դա խնդիրը։ Այսինքն ամեն ինչ փոխվել է մեր երկրում, բացի այն սահմանադրությունից, որը ըստ էության չի համարվում դրա տրված ժողովրդի քվեն չի համարվում վստահելի։ Էսա մեծ խնդիր է սա։ Հեղափոխությունը իշխանության դեմ է, չէ՞ ոչ թե սահմանադրության։ 7 տարի իրականում հայտարարություններ եղել են, դուք գիտեք մենք ինչերի մեջով ենք անցել մեր պետությունը, եւ գիտեք որ նաեւ եթե չեմ սխալվում 19 թվականին կամ 18 թվականին դրա մասին հայտարարություն եղել է նույն երկրի վարչապետի կողմից եւ այդ խնդիրը ձևակերպվել է։ Թե ինչի մինչև հիմա մենք այդ խնդիրը չենք հասցեագրել, դրա պատճառը այն ամբողջ խնդիրներն են, որի միջով մենք անցել ենք։ Այսինքն բազմաթիվ էլի կան խնդիրներ, որոնք չենք հասցեագրել, բայց դա խնդիրների ամենագլխավորն է իմ կարծիքով։ Պարոն Արշակյան, վերադառնալով հռչակագրի տեքստին, թեժվեք Վերջին հարցը էլի խնդրում եմ։ Այդ տեքստում նշված է նաև, որ գալիք խորհրդարանական ընտրությունների ժամանակ քաղաքացիական պայմանագիրը ակնկալվում է սահմանադրական մեծամասնություն ձևավորել խորհրդարանում։ Խնդրում եմ ասեմ, ձեր շփումները հանրության տարբեր շերտերի հետ, եթե ամփոփեք այս պայմանությամբ ձեր կուսակցության հանրային վստահության ցուցիչը որքան գնահատեք, քանի տոկոս մոտավորապես Ես իհարկե կդժվարանամ որևէ տոկոս ասել, բայց կարող եմ ասել, որ խաղաղության օրակարգը եւ այն քաղաքական օրակարգը, որը քաղաքացիական պայմանագիրը տանում է առաջ, լայն վստահություն ունի մեր հանրության շրջանում։ Այսքանով բավարարենք։ Շնորհակալություն։